Հայեր ջան, ոնց որ պայմանավորվեցինք, երբ հասնենք 180 բաժանորդի, ես կնկարեմ և ֆուտբոլ։ Դե սկսեցինք խաղը։ Բորուսիա Դորտմունդի դեմ։ Ոչ։ Սա իմ սաստավն է։ Ոնց որ լավն է, բայց ինձ լիքը 97 չկա։ Խի չի լինում, այնա հալավը։ Hello, everybody, and welcome to today's match. Borussia Dortmund against Barcelona. Սկսում է խաղը Բորուսիա Դորտմունդը։ Միկել Օյարզաբալը գնում է պրեսինգի, խլում է գնդակը և հետո նորից իրանք հետ են վերադարձնում։ Էնզո Ֆերնանդեսը պրեսինգով խլում է գնդակը։ Պաս Մոսես Կայսեդոյին ու սխալ պաս է տալի։ Վերջիլ վան Դայքը ցլում է, գնում ասեմ ծառը։ Միկել Օյարզաբալ, Էդուարդո Կամավինգա, Միկել Օյարզաբալ, հարված և իրանց վրատարը պահում է արես։ Կներեք, մի քիչ տեխնիկայի խնդիր եղավ։ Սենց տալիս ենք, արա Ռոբերտսոնը չի հասնում։ Հոնգ Մին Սոն վտանգավոր է ու հարված և 1-0։ Միկել Օյարզաբալը գնում է պրեսինգի։ Չի ստացվում, բայց հետո Էդուարդո Կամավինգան խլում է գնդակը։ Լիոնել Մեսսի արագ վազում է։ Ասեմ, որ ես այս խաղը 7 կամ 6 օր առաջ էի քաշել, ոնց հիշում եմ։ Ու քիչ եմ խաղում, բայց հիմա սկսել եմ շատ խաղալ։ Հենց քաշեցի քիչ խաղացի։ Դե սկսեցինք Միկել Օյարզաբալ։ Միկել Օյարզաբալ, հարված և 2-0 է հաշիվը դառնում։ Միկել դուբլ արեց։ Դե Էդուարդո Կամավինգան գնում է գնդակի հետևից, համարյա խլում, Անդրև Ռոբերտսոնը ուզում էր գար խլել, բայց Էնզո Ֆերնանդեսն է խլում գնդակը, առաջ է գնում արագ, հարված և վրատարը վերցրեց, թե չէ անկյունային էր եթալու։ Հոնգ Մին Սոն։ Սկսում ենք երկրորդ խաղակեսը։ Սկսում է Միկել Օյարզաբալ, Էնզո Ֆերնանդես, Հոնգ Մին Սոն, արա դա խի չվեկա լավ։ Մանուել Ականջի, Էդուարդո Կամավինգա, Ալեքսանդր Առնոլդ, Լիոնել Մեսսի, ինչ մի կերպով են պատ խաղում։ Պաս Լիոնել Մեսսիին, հարված և Ջիանլուիջի Դոնարուման պահում է, հարված Հոնգ Մի Սոն, հարված, արա, արելի հարված, վերջապես գոլ։ 3-0։ Մանուել Ականջին ուզում է խլել, բայց չի լինում։ Վերջիլ Վան Դիկ պատկատ։ Արա դե ինչ ֆոլ, խառնեք արա, էй։ Դե Լիոնել Մեսսին խլում է գնդակը, արագ շարժվում է։ Ոչ մեկին պաս չտան հələ։ Մանուել Ականջին անցնում է, Անգարա Մեսսի, Անգարա Մեսսի, Անգարա Մեսսի, Անգարա Մեսսի, գոլ, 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 գոլ։ 4-0։ Նապոլի 4-0։ Հիշեցնեմ, վաղը Բարսելոնա, Մալյորկա խաղն է ժամը 7:15։ Այսօր Ատալանտան Յուվենտուսին 3-0 հաշվով ջախջախեց էլի ուղղակի։ Էնզո Ֆերնանդես, Միկել Օյարզաբալ, Էդուարդո Կամավինգա, հարված և պահում է Ջիանլուիջի Դոնարուման։ Ալեքսանդր Արնոլդը խլում է, առաջ շարժվում, հարված, վատ է գնում հարվածը։ Խլում է Հոնգ Մին Սոնը, արագ վազում է, հարված, արա պահում է Ջիանլուիջի Դոնարուման, բայց հաջորդ անգամից ծուր գնաց։ Խաղը ավարտին քիչ է մնացել։ Միկել Օյարզաբալը խլում է և հարված 5-0։ Ուղղակի 5-0։ Ինչ անում էր այսօր Միկել Օյարզաբալը։ Ինչ է ծխվել։ Միկել Օյարզաբալը գնում է պրեսինգի, բայց Անդրև Ռոբերտսոնն է խլում, Մոյսես Կայսեդո, պաս Միկել Օյարզաբալ, Կայսեդո, Միկել Օյարզաբալ, հարված, համարյա մտնում էր, 4 րոպե, բայց չի։ Խլի, ահա, խլում է գնդակը, նորից հարված, պահից Հոնգ Մին Սոն, հարված, գեղեցիկ կերպով գրավում է դարպասը։ Ուղղակի խոսքերն ավելորդ են։ Ու խաղը պարծենում է իմ հաշվին 6-0։ Դե վերջ, հայեր ջան, մենք վերջացրինք eFootball-ի բան, eFootball խաղը, հետո կնկարեմ ես FC Mobile։ Լավ, ցտեսություն։